Երևանը գտնվող Հարավային Կովկասի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Հերբերտ Զալբերին Սերժ Սարգսյանն այսօր ներկայացրել է Ադրբեջանի ապակառուցողական և ռազմատենչ կեցվածքի արդյունքում իրավիճակի լարման և բանակցային գործընթացը խոչընդոտելու դրդապատճառների վերաբերյալ իր տեսակետը։ Նախագահը հատկապես ընդգծել է միջազգային հանրության և մասնագիտացված կառույցների համարժեք արձագանքի անհրաժեշտությունը կարօրյա պատերազմի ժամանակ ադրբեջանցիների իրականացրած ռազմական հանցագործությունների վերաբերյալ։ Եվրապաշտոնյան վերահաստատելու հատուկ ընդգծել է Ղարաբաղի խնդիրը ռազմական լուծում չունի։ Բացի այդ, զրուցակիցները կարևոր են համարել հրադադարի խախտման դեպքերի հետաքննության մեխանիզմի ներդրման և վստահության ամրապնդման միջոցառումների իրականացման անհրաժեշտությունը։ Կրակի դադարեցման պայմանավորվածությունը Ադրբեջանը խախտել է և շարունակում է խախտել, այս գիշեր ևս շփման գծում լուրջ էր։ Հակառակորդը կիրառել է տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներ և ականանետներ։ Պաշտպանության բանակը պատասխանում է ըստ անհրաժեշտության, զոհեր չկան։ Ինչ է կատարվում շփման գծում մայիսի 11-ին ԵԱԿ-ն ուժեղացված դիտարկում կիրականացնի Մարտակերտի շրջանում, մասնավորապես Թալիշ գյուղի հյուսիսարևմտյան ուղությամբ։ Լեռնային Ղարաբաղի իշխանությունները կաջակցեն դիտարկման անցկացմանը և կապահովեն ԵԱԿ-ի առաքելության անդամների անվտանգությունը։ ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահների հնարավոր քայլերն ու Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումն են քննարկել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն ու Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերին։ Հեռախոսազրույցի ընթացքում համանախագահող երկրների գլխավոր դիվանագետներն անդրադարձել են Ղարաբաղյան խնդրի ներկա փուլին։ Զորափարյան, Նելի Հարությունյան, ժամը լրատվական։